Արցախին պետք է վերաբերվենք որպես նաև ապագայի նպատակ։ Դու չես կարող վերադառնալ անցյալ։ Եվ պատմությունը ինչ որ իմաստով սենց պարուրաձև է զարգանում։ Եթե մենք վերադառնանք Արցախ, մենք վերադառնալու ենք ոչ թե այնտեղ ինչ որ թողել ենք, այլ պետք է վերադառնանք, շենացնենք, նորը ստեղծենք։ Ի դեպ, ասեմ ձեզ, որ ստեղծենք ավելի լավ Արցախ։ Ավելի լավ Արցախ, որը ունի ավելի դինամիկ էկոնոմիկա, որում չկային այն ֆեոդալները, որոնք կային նախորդ Արցախում եւ որոնք ինչ որ իմաստով քամում էին Արցախի արունը եւ դրանով նաեւ շատ բաների վնաս տվեցին, ի դեպ։ Այն Արցախը, որը շատ ավելի արագ է զարգանում, ավելի կրթված է, միևնույն ժամանակ, օրինակ, Արցախը իմ տեսանկյունից շատ ավելի օրինապահ էր, քան օրինակ Հայաստանի Հանրապետությունը, շատ ավելի կազմակերպված էր, շատ ավելի զգոն էր, շատ ավելի պատրաստ էր թշնամուն դիմագրավելու, այդ իմաստով զգում էր վտանգը, շատ ավելի տենց վտանգի զգացողությամբ էր ապրում, քան թե Հայաստանի Հանրապետությունը, եւ այդ Արցախի այն հատկանիշներն էին, այն հատկություններն էին եւ Արցախի հասարակության, որը ամեն գնով պետք է պահպանել։ Ամեն գնով պետք է պահպանել եւ այդ իմաստով ապագայի Արցախը ոնց որ պետք է փորձի իր մեջ ներառի եւ այն լավագույն ինչ որ եղել է, եւ նաեւ ինչ որ չափով ձերբազատվի այն վատից ինչ որ կար։